մեր պետության հարավտևությունը ապահովելու համար անհրաժեշտ են երկարաժամկետ ներդրումներ գիտության եւ կրթության բնագավառում, ինչը մեզ համար չափազանց կարեւոր առաջնահերթություն է։ 2022 թվականին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը հատկացվող գումարը աճելու է 27%-ով։ Այստեղ են կրթական օբյեկտերի շինարարության եւ նախագծման ուղղությամբ կատարվելիք աշխատանքները, որով շարունակվելու է ներկայումս ընթացող շինարարական աշխատանքները եւ նախագծվելու են բազմաթիվ նոր ուսումնական հաստատություններ, այդ թվում մոդուլային, որոնք ապահովելու են 300 դպրոցների եւ 500 նախադպրոցական հաստատությունների կառուցումը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Ասեմ, որ այս պայդրությամբ 76 դպրոց եւ 51 մանկապարտեզ արդեն իսկ գտնվում են կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման փուլում։ 2022 թվականին միայն գիտության ֆինանսավորման ուղղությամբ հատկացվելու է 83%-ով ավելի գումար, իսկ գիտական թեմատիկ հետազոտությունների հատկացվող գումարը ավելին է 2.5 անգամ, կազմելով 6.7 միլիարդ դրամ։ Մեր նպատակն է անձի կրթությունը եւ շարունակական զարգացումը դարձնել կենսակերպ։ Սա է ժամանակակից աշխարհում մրցունակ ազգ լինելու միակ ճանապարհը։ Գիտության եւ տեխնոլոգիական ոլորտի զարգացումը այս պրոցեսի տրամաբանական շարունակությունն է եւ այստեղ էլ կառավարությունը արդեն իսկ ներդրում է ֆինանսավորման նոր բանաձևեր։ Հարգելի գործընկերներ, գումարների ավելացումը բոլոր ոլորտներում անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Մենք գիտակցում ենք, որ մեր ծրագրերը կյանքի կոչելու համար անհրաժեշտ է ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլև հասարակական և մշակութային վերափոխումներ։ Առաջին հերթին կարևորում ենք պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումը և աշխատանքային մշակույթի վերափոխումը։ Կառավարումը պետք է նպաստի և ոչ թե խոչընդոտի ներդրումների իրագործմանը։ Այս առումով կարևոր է պլանավորման և իրագործման մշակույթը, ծրագրերի իրագործման գործընթացները, որոնց անկատարությունը շատ դեպքերում բերում է կապիտալ ծախսերի թերակատարումների և հետևաբար կառավարության կողմից սահմանված նպատակների իրագործման դանդաղման։ Այս առումով էական դեր ունի նաև մասնավոր հատվածի կարողությունների զարգացումը, դրան ուղված կառավարության ջանքերը սկսել են արդյունքներ տալ, իդեմս այն ընկերությունների, որոնք պետական կապիտալ շինարարության ոլորտում մրցունակ լինելու համար ներդրումներ են անում, այդպիսով ձգտելով ծրագրերն իրականացնել որակով և ժամանակին։ Կապիտալ ծախսերի ավելի քան 50%-ով ավելացումը դրական ազդակ են մասնավոր ընկերությունների համար, որոնք այս ոլորտում կարող են վստահությամբ ներդրումներ անել և ավելացնել իրենց տեխնիկական և մասնագիտական կարողությունները առաջիկա տարիների ընթացքում։